Այս տան դիզայնով զբաղվել է Մասուր ստուդիո ընկերությունը, իսկ էքսկլյուզիվ վաճառքով զբաղվում է մեր ընկերությունը։ Այս գրքերում ամբողջությամբ նկարներով կան, թե ոնց կարող եք կահավորել, իմիջիայլոց բնակարանը մասամբ կահավորված է, խոհանոցի հատվածն է, ամբողջ տեխնիկան Bosch է, անգամ ջեռուցման համակարգն է Bosch, շատ գեղեցիկ է ամեն ինչ արված, մինիմալիստական, հյուրասենյակի հատվածն է, առկա է հեռուստացույց, մի քանի կողմերից ունենք լուսավորություն, դա շատ կարևոր է։ Տան ընդհանուր մակերեսը 60 քառակուսի է։ Տան ամբողջ դռները թաքնված են։ Սա առաջին ննջասենյակն է, էլի մասամբ կահավորված, պահարանը կա, մնում է միայն մահճակալ տեղադրեք, էլի շատ լուսավոր է։ Իմիջիայլոց մենք Աջափնյակում ենք, շինարարների փողոցում, նորակառույց շենք է, շենքն էլ անցած տարի են հանձնել։ Սա նախասրահ տանող հատվածն է, այստեղ ունենք ներկառուցված պահարան, իմիջիայլոց ասեմ, որ ամբողջ տան հատակը տաքացվող է։ Սա երկրորդ ննջասենյակն է, էլի լուսավոր, մեծ ներկառուցված պահարան ունենք, շատ հարմարավետ։ Այստեղ էլի պահարաններ ունենք ու ամենակարևորը սանհանգույց լոգասենյակը, սա իմիջիայլոց բնական քար է ու ամբողջ տան տեխնիկան Grohe ապրանքանիշի է։ Ասեմ նաև այն մարդկանց համար, ովքեր սիրում են փոքրիկ շենքեր, որ բնակիչները քիչ լինեն, սա շատ լավ տարբերակ է, որովհետև շենքում ընդամենը 12 բնակարան է, իսկ արժեքը ընդամենը 185 հազար դոլար է, այնպես որ այսպիսի առաջարկներ շատ քիչ են լինում, շտապեք, եկեք ու գնեք։